Բանանի օգտակարությունը եւ դրական ազդեցությունը օրգանիզմի վրա։ Այս համեղ արևադարձային միրգը շատերն են սիրում, սակայն դրա օգտակարության եւ բուժական հատկությունները ոչ բոլորին է ծանոթ։ Ընկճախտով տարապողների շրջանում կատարված հետազոտությունը ցույց է տվել, որ բանանի օգտագործումից հետո նրանց վիճակը զգալիորեն բարելավվել է։ Դա տեղի է ունենում տրիպտոֆան տեսակի սպիտակուցի առկայության շնորհիվ, որը մեր օրգանիզմը վերածում է սերոտոնին, երջանկության հորմոնի, որը հանգստացնում եւ բարելավում է տրամադրությունը։ Տեղահաբերի փոխարեն կարող եք բանան ուտել։ Բանանում առկա B6 վիտամինը կարգավորում է գլյուկոզայի մակարդակը, անմիջականորեն ազդելով տրամադրության վրա։ Բանանի պարունակության մեջ առկա երկաթի մեծ քանակությունը հիանալի համադրություն են արյան բարձր ճնշման դեմ պայքարելու համար։ Բանանը բարելավում է ուղեղի աշխատանքն ու ուշադրությունը կալիումի հարուստ պարունակության շնորհիվ։ Բանանը հարուստ է մանրաթելերով և նպաստում է մարսողական համակարգի նորմալ աշխատանքին, առանց լուծողականների կիրառության։ Բանանը դրականորեն է ազդում օրգանիզմի վրա բարձր թթվայնության պարագայում, պայքարելով այրոցի զգացողության դեմ։ Տարատեսակ սուկների դիմելուց առաջ ցավը հանգստացնելու համար խայթոցի ստուժած հատվածը անհրաժեշտ է բանանի կեղևի ներսի մասով տրորել։ Դա հանգստացնում է այտուցվածությունն ու կրկրվածությունը։ Բանանը հարուստ է վիտամին B-ով, որը հանգստացնում է իմունային համակարգը։ Քաղցրի կամ կալորիականությամբ հարուստ ուտելիքի փոխարեն օգտագործեք բանան ցանկացած ստրեսային իրավիճակում հանգստանալու համար։ Բանանը բուժիչ է համարվում աղիքային հիվանդությունների ժամանակ իր փափկության շնորհիվ։ Բանանն այն ուտելիքն է, որը թույլատրվում է ուտել խոցի անգամ ամենաբարդ տեսակի ժամանակ։ Բանանը չեզոքացնում է թթվայնությունը և գրգռվածությունը օրգանիզմում, պաշտպանիչ շերտ ստեղծելով ստամոքսում։ Բանանը առանձնանում է ներդաշնակ և հավասարակշռված քիմիական բաղադրությամբ։ Բժիշկները պնդում են, որ բանանը հսկայական քանակությամբ օգտակար հատկություններ ունի։ Այս մրգի տեսանկյունից, բուսաբանության տեսանկյունից հատապտղի հայրենիքը համարվում է հարավարևելյան Ասիան, որտեղ բանաններն իհայտ են եկել մոտ 11-րդ դարում։ Թարմ վիճակում ուտելուց բացի բանանից ալյուր են պատրաստել և հաց թխել, բայց այն ժամանակ բանանները մի փոքր այլ տեսք են ունեցել, պտուղների ներսում կորիզներ են եղել։ Բանանի պտղամիսը բազմաթիվ օգտակար միկրոտարեր է պարունակում, որոնք բարենպաստ ազդեցություն ունեն մարդու օրգանիզմի վրա. B խմբի վիտամիններ, B1, B2, B6, վիտամին C-ն ու P-ն էներգիա և աշխատունակություն է ապահովում։ Բետակարոտինը, կալցիումը, կալիումը, երկաթը, ֆտորը, ֆոսֆորը ազդում են օրգանիզմների բոլոր համակարգերի աշխատանքի վրա։ Բացի այդ, նվազեցնում են վատ խոլեստերինի մակարդակը, կարգավորում աղեստամոքսային տրակտի և սրտի համակարգի աշխատանքը։ Գաստրիտ ունեցողները պետք է ուշադիր հետևեն սեփական սննդին։ Սննդակարգում պետք է լինեն միայն այն նյութերը, որոնք դրական են ազդում աղեստամոքսային համակարգի աշխատանքի վրա և նպաստում են արագ առողջացմանը։ Գաստրիտի դեպքում բանանը կատարյալ սնունդ է, քանի որ այն բուսական ծագման խիստ սննդարար մթերք է։ Բանանը ստամոքսի պատերը ծածկող ազդեցություն ունի, ուստի կատարյալ միջոց է հանդիսանում այրոցների դեպքում, իսկ բջիջանյութը օգնում է դուրս բերել տոքսինները օրգանիզմից և նպաստում է աղիքների նորմալ աշխատանքին։ Բանանը պարունակում է տրիպտոֆաններ, որոնք խթանում են երջանկության հորմոնի սերատոնինի արտադրությունը։ Պարբերաբար բանան ուտելու դեպքում հոյակապ տրամադրությունն ու առույգությունը երաշխավորված են, այնպես որ հենց այս զենքով կարելի է պայքարել ստրեսի, սեզոնային դեպրեսիայի և վատ տրամադրության դեմ։ Բանանը նպաստում է հիշողության բարելավմանը և խթանում ուղեղի աշխատանքը, օգնում է ազատվել տագնապի զգացողությունից, որը խանգարում է կենտրոնանալ, օգտակար է սրտանոթային համակարգին, կալիումն ու մագնեզիումը դրական են ազդում սրտանոթային համակարգի վրա։ Կալիումի մեծ քանակությունը նպաստում է սրտխփոցի կարգավորմանը և օգնում է արյան նորմալ ճնշումը պահպանել։ Երկաթը կանխում է անեմիան, քանի որ ավելացնում է արյան մեջ հեմոգլոբինի մակարդակը։
Բժիշկները հետազոտել են 14 հեծանվորդի արյան նմուշները։ Մարզիկները մի բաժակ ածխաջրային ըմպելիք են խմել կամ կես բանան կերել յուրաքանչյուր 15 րոպեն մեկ 3 ժամանոց մրցավազքի ընթացքում։ Արդյունքում փորձարկման հեղինակները հայտնաբերել են, որ սպորտային ըմպելիքն ու բանանը նույն արդյունավետություն ունեն։ Ընդ որում բանանն ավելի շատ ծննդարար նյութեր է պարունակում, քան սպորտային ըմպելիքները և դրանցում բնական շաքարի և հակաօքսիդանտների համակցությունն ավելի օգտակար է։ Մասնագետներն ու բանանի սիրահարները ասում են, որ այն շատ պրակտիկ է մի քանի պատճառներով։ Նախ, մեկ բանանը հաղորդում է 1 ժամվա համար անհրաժեշտ էներգիա, հատկապես մարզիկների համար, և այն պարտադիր պետք է լինի իրենց օրակարգում, որովհետև գոյություն չունի առավել հզոր մի միրգ, որը կարող է համեմատվել բանանի հետ։ Բացի այս, բանանը խորհուրդ է տրվում ուտել նախաճաշին կամ ճաշին, քանի որ սա ամենաարագ ճանապարհն է, անհրաժեշտ ծննդարար նյութերը ձեռք բերելու համար։ Բանանը հակաօքսիդանտների աղբյուր է և գործում է հարուցիչ բակտերիաների և վիրուսների դեմ։ Գիտնականները ասում են, որ բանանը հրաշալի միջոց է առողջական խնդիրների համար։ Բանանը պետք է ուտել թարմ վիճակում։ Եթե պահեք այն սառնարանում, հնարավոր է կորցնի իր օգտակար հատկանիշները։ Պետք է նշել, որ շատերը ալերգիկ են այս մրգի հանդեպ, այնպես որ խորհուրդ է տրվում սկսել քիչ քանակից։ Բանանը կարող է օգտագործել հետևյալ հիվանդությունների և առողջական խնդիրների դեպքում. սակավայրունություն, ավիտամինոզ, դաշտային օրերին, ակնեի դեպքում, արյան անոթների խնդիրներ, ընկճախտ, ստամոքսի խնդիրներ, փորկապություն, ջերմություն, նյարդային վիճակ, լուծ, արյան մեջ շաքարը կարգավորող, ինֆարկտ, հիշողությունը լավացնող, կենտրոնանալու կարողությունը լավացնող։ Բանանը հարուստ է թաղանթանյութով, ինչը երկար ժամանակ օգնում է չունենալ քաղցի զգացողություն։ Բանանի օգտակարությունը օրգանիզմի համար անվիճելի է, սակայն ամեն դեպքում չարժե չարաշահել դրա օգտագործումը։ Բանանը դասվում է բավականին բարձր կալորիականություն ունեցող մրգերի շարքին։ 100 գրամում պարունակվում է 85-ից 90 կկալ, և այսպես քանի բանանը կարելի է ուտել յուրաքանչյուր օր։ Օրգանիզմին բավարար կալիումի, մագնիումի և B6 վիտամինի չափաբաժին ստանալու համար մարդը կարող է օրեկան ուտել 4-ից 5 բանան։ Դրանից ավելի օգտագործելը կարող է հանգեցնել կալիումի և մագնիումի ավելցուկի, որը ավելի վտանգավոր է մարդու համար, քան դրանց պակասորդը։ Լարված աշխատանքային օրվանից հետո քեզ կօգնի բանանի կոկտեյլը։ Վերցրեք 1 բանան և կես մանգո, կտրտեք ու դրեք բլենդերի մեջ, ապա ավելացրեք յոգուրտ, մեղր և նարնջի հյութ։ Բանանը ուժեղ գրգռող հատկություն ունի, քանի որ պարունակում է ոչ միայն կալիում, այլ նաև վիտամին A և բնական շաքար։ Հյուրասիրեք միմյանց բանանով։ Այսպիսով բանանը տրիպտոֆանի հիանալի աղբյուր է։ Եթե դուք դժվարանում եք քնելու մեջ, փորձեք բանան ուտել քնելուց առաջ։ Եթե սիրում եք կետանուշի կարակ, կարող եք այն քսել բանանի վրա, ավելի նկատելի տրիպտոֆանի ավելացման համար։ Եվ վերջում ուզում եմ ձեզ ավելացնել, որ բանան գնելիս անպայման նայեք կպչում պիտակներին։ Համոզվենք, որ բանան գնելիս տեսնում ենք կպչում պիտակներ, բայց երբևէ ձեզ հարց տվել եք, թե ինչ են դրանք նշանակում։ Եթե այդ պիտակի վրա քառանիշ կոդ է, որի թվերը սկսվում է 3-ով կամ 4-ով, ապա նշանակում է, որ բանանը պարունակում է պարարտանյութեր և թունաքիմիկատներ։ Եթե այդ պիտակի վրա 5 նշանոց կոդ է, որը սկսվում է 9-ով, ապա նշանակում է, որ այն աճեցրել են բնական ճանապարհով առանց թունաքիմիկատների և հավելյալ նյութերի։ Այն համարվում է օրգանական, և եթե պիտակի վրա 5 նշանոց կոդ է և սկսվում է 8-ով, նշանակում է, որ այն գենետիկորեն մոդիֆիկացված է։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։